Ընդիմադիր ուժերին սպասարկող լրատվամիջոցների հարաբերակումները ես այս ամբիոնից ընչող ընդիմադիրների ելույթները այնպիսի տպավորություն են թողնում, որ երկրի ներսում կան ուժեր, որոնք փորձում են ներքին անկայունություն հրարելու եւ հարևանների հետ հարաբերությունները վերջնականապես ծրելու միջոցով նեղ խմբային խնդիրներ լուծել։ Ուրիշ ինչ կերպ կարելի է բնութագրել այդ թուրքական բանակցություններում Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչ նշանակված ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի դեմ սկսված խայտառակ արշավը։ Ընդդիմադիր մամուլը լցված է թուրք դիվանագետ Քլչի դիվանագիտական փորձառության եւ ընդունակությունների մասին գովաբանությամբ։ Մինչդեռ Ռուբեն Ռուբինյանի մասին միայն բացահայտ դերուրանքներ են, եզրակացությունը կարծում եմ պարզ է։ Ում է ձեռնատու ազգային ժողովի նիստում բացահայտորեն ծադրել բանակցություններում Հայաստանը ներկայացնող պաշտոնյային։ Հետո մամուլում շրջանառել այն թեզը, թե մեր ներկայացուցիչը իբր հավասարակշիր չէ եւ չի կարող պատշաճ բանակցություններ վարել։ Հայաստանի բանակնացին երիտասարդ լինելու մեջ մեղադրելը նույնպես ոչ մի քննադատության չի դիմանում։ Միայն պարզամիտների կամ նույնիսկ մանկամիտների համար հասկանալի չէ, որ Ռուբեն Ռուբինյանը բանակցություններում միայնակ չէ, որ նման ռազմավարական բանակցություններում բնականաբար նրան աջակցում են հայկական դիվանագիտական կորպուսի ամենափորձառու ներկայացուցիչները։ Ի վերջո չմոռանանք, որ Հայաստանի ոչ թե երիտասարդ, այլ մանուկ հանրապետությունը Արցախյան առաջին պատերազմում կարողացավ հաղթել ռազմական պոտենցիալով մի քանի անգամ իրեն գերանձանցող թշնամուն եւ խաղաղություն պարտադրել։ Ո՞վ է իրականում հակառակորդի ազդեցության գործակալը։ Նա ով փորձում է բանակցությունների միջոցով հայրենիքի համար տևական խաղաղություն ապահովել, երկրի տնտեսության ու անվտանգության համակարգային վերականգնվելու եւ վերազինվելու հնարավորություն տալ, թե նրանք, ովքեր ամպագորկոր ելույթներով ու բացահայտ սադրիչ գործնեությամբ ցանկանում են ձախողել ցանկացած բանակցություն, երկիրը պահել սողացող պատերազմի վիճակում, այդպիսով հույս ունենալով խառնաշփոթ ու քաոսի մթնոլորտում իրականացնել իրենց վաղեմի երազանքն, այն է զապտել իշխանությունը։ Հա, Մելքոնյան, խնդրում եմ ավարտեք։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, վստահ եղեք, որ մեր ժողովուրդը ժողովրդի հիշողությունը կարճ չէ եւ տեսանելի ապագայում ձեր երազանքը, այդպես էլ երազանք է մնալու։ Սակայն մեր ժողովուրդը նաեւ իմաստուն եւ համբերատար ժողովուրդ է, ուստի ձեզ կոչ եմ անում վերադառնալ կամ ավելի ճիշտ մտնել քննարկումների կառուցողական հուն, այդպիսով սատարելով Հայաստանի Հանրապետությանը չափազանց դժվար այս ժամանակահատվածում եւ հայ ժողովրդի մոտ վերականգնել ձեր իշխանության տարիներին գրեթե վերջնականապես կորցրած ձեր վարքն ու հեղինակությունը։ Շնորհակալություն։ Արփինե Դավոյան։ Հարգելի հայրենակիցներ, ուզում եմ փաստել, որ այսօր ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանի առաջարկին, որ երկու խմբակցությունները արձանագրեն իրենց դիրքորոշումը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման մասով, փաստացի երկու խմբակցություններն էլ ընդդիմադիր, թե Հայաստան խմբակցությունը, թե պատիվ ունեմ խմբակցությունը, հայտնեցին, որ կողմ են հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների։ Սա ընդունենք եւ անցնենք առաջ։ Ես ուզում եմ, որպեսզի մեր հանրությունը տեղյակ լինի նաև մի շատ հետաքրքիր այսպիսի նյուանսի մասին։ Արդեն մի քանի շաբաթ է, ինչ հայկական մամուլում ու հայկական ընդդիմադիր գործիչների շուրթերից Ռուբեն Ռուբինյանը պարբերաբար պիտակավորվում է, իսկ Թուրքիայի ներկայացուցիչ Քլչը բարձրացվում, միջև անգամ դիֆերամներ են զոնվում նրա հասցեին։ Այսօրերին էլ արդեն Երևանից սկսած, երբ ընդդիմադիր պատգամավորներին հաջողվեց Ռուբեն Ռուբինյանին վերջապես հանել հունից ու հավասարակշռությունից, արդեն իսկ դա է փորձում դարձվել որպես խաղակարդ,
Ու դա դիտարկել եմ պրիզմայով, որ չի կարող բռնկուն մարդը լինել ներկայացուցիչ այն պարագայում, երբ իրենց կողմից այդպիսի դիֆերամների արժանացած քլճը լինելով դեսպան, լինելով դիվանագիտական ծառայության մեջ մի առիթով անգամ ձեռնամարտի մեջ էր մտել։ Բայց դուք սա երբեք չեք կարդա ընդիմադիր մեր գործիչների էջերում, չեք կարդա սա նրանց պատկանող լրատվամիջոցների էջերում, որովհետև նրանք սնվում են մի բանով ու փորձում են սնել ձեզ, հարգելի քաղաքացիներ, եւ դա պոպուլիզմն է։ Պոպուլիզմը, որը օրինակ տարիներ շարունակ թույլ է տվել դաշնակցությանը խոսել թուրքատյացության ու Թուրքիայի դրոշ վառելու եւ մնացածի մասին, այն պարագայում, երբ եւս մի բացահայտում կանեմ հիմա, որտեղ մեր քաղաքացիները կարծում եմ էլի մոռացած կլինեն, օրինակ գաղտնի բանակցությունների մասին։ Կարելի է առհասարակ այս նստաշրջանը կոչել Ռոբերտ Քոչյանը եւ Թուրքիայի հետ գաղտնի բանակցությունները, որովհետեւ 2014 թվականի հունվարի 20-ին միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ձեր սիրելի պարոն Վարդևանյան, Մեդիա Մաքսի էջերից տեղեկացան, որ դու մի ասա, 2007 թվականից Հայաստանն ու Թուրքիան գաղտնի բանակցությունների մեջ են, գաղտնի, ու սրա մասին բնավ 2007 թվականին ոչ մի չկարդացվող էլեկտրոնային լրատվականի էջերում հայտարություն չկա։ Այդ բանակցությունները, որպես երրորդ կողմ, վարել է Մայքլ Ամբյուլը, Շվեյցարիայի արտգործ պետքարտուղարը, պարոն Վարդևանյան, հարգելի քաղաքացիներ, այն ամենը, ինչում ես մարդիկ մեղադրում են մեզ, արել են իրենք։ Գաղտնի բանակցությունները, գաղտնի պայմանավորվածությունները եւ որ ամենակարևորն է ազգակործան պոպուլիզմը, նրանց միակ ու բացարձակ մենաշնորդն է։ Ագնես Ախամ, գործող իրավակարգավորումներին առաջարկվող կարգավորումների հակասության մասին, այս դեպքում չի կարող նախագիծը ստանալ դրական եզրակացություն։ Շնորհակալություն։ Պարոն Թևանյան, վարման կարգով։ Հարգելի հայրենակիցներ, օրերս Վարդենիսի հատվածում ունեցանք ռազմական բախման արդյունքում 3-0, նրանք խաղաղության դարաշրջան հռչակված ժամանակահատվածում մեր ունեցած հերթական ցավալի կորուստներն են, եւ նախ մինչեւ բուն աշխատանքներին անցնելը ես առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգել մեր հերոս տղաների հիշատակը։